Հեռություն։ Ուրեմն կարճ Մի րոպե, բան գալիս է։ Պարոն Հակոբյան, պարոն Հակոբյան։ Խնդրեմ։ Խնդրեմ, պարոն Գալուս։ Ուրեմն կարճ կխոսեմ կապված Երևանի տեղական տուրքերի եւ քվեարկության հետ կապված։ Ընդդիմության ձայները 33 են, իշխանության ձայները 32։ Պատասխանեմ պարոն Մանուկ Սուքիասյանին, ինչն է տարբերությունը բոյկոտելու կամ քվեարկությունով դեմ անելու։ Ընդհանուր փաթեթը ներկայացված է չզեկուցվող փաթեթով 21 հարց է։ Այն, որ այդ 21 հարցերից ձեր համար նույնպես ընդունելի էր, լավագույն ապացույցն այն է, որ ընդամենը մեկ հարց էիք ուզում չզեկուցվողից դարձնեք զեկուցվող։ Ստեղ օրինակ 12-րդ հարցում Գայանե Պետրոսյանին եւ Ալլա Մանուկյանին բնակարանի գնման վկայագիր տրամադրելու մասին։ Այսինքն, եթե բոյկոտում էինք, այս մարդկանց այդ վկայագիրը նույնպես չէր տրամադրվում։ Հիմա ի՞նչ է ստացվում։ Դուք չեք կարողանում ձեր մարդկանց ապահովեք, որ իրանք գան, մարդիկ դրա համար պիտի վկա Արդեն հասկացանք, էլի։ Հասկացանք։ Չափի մեջ, ասենք, այս չափը չի կարելի, այդքան տեղ չկա։ Շատ եք լոճվում, շատ եք լոճվում։ Շատ եք լոճվում, պարոն Իսկանդարյան, ձեզ նախազգուշացում։ Ձեզ նախազգուշացում, պարոն Իսկանդարյան, ձեզ նախազգուշացում, պարոն Հակոբյան, ու ձեզ նախազգուշացում, ու ձեզ նախազգուշացում, ու շարունակեք ոգևորվել, ժողովուրդ ջան, նախազգուշացումները կանցնեն այլ մակարդակներ, այլ մակարդակներ, երբ որ ես ասում եմ շատ եք լոճվում, ուրեմն ճիշտ եմ ասում, որովհետև շատ եք լոճվում, շատ եք լոճվել, հարգելի գործընկերներ, ու այս ձեր լայնքը հեսա կնեղացնենք, հեսա կնեղացնենք, որովհետև դուք ձեր լեզվի այս ելևէջները, այս ձեր ելևէջները, դուք մեկ-մեկ արդեն ոնց որ իրականում խառնում եք։ Մեր համեստությունը, մեր հանգստությունը, մեր զսպվածությունը իրականում խառնում եք շատ այլ բաների հետ։ Դրա համար եւս մեկ անգամ զգուշացնում եմ ձեզ, բոլորիդ, այս ռեպլիկներ անողներիդ, ապերավատ ելնողներին, այն ովքեր որ մտածում են, որ իրականում իրանց քուչում են, լավ, լռությունը լա, լռություն ասեցի, այսքան ժամանակ, այսքան ժամանակ ինքնադրսևորվել եք, հիմա լռեք եւ ուշադիր լսեք։ Ժողովուրդ ջան, ձեր չափերը ճանաչեք եւ սա ձեզ վերջին նախազգուշացումն է։ Սենց հանգիստ, տենց երկար տարել ենք, ինչքան չենք խոսացել, այդքան ավելի եք, ավելի ու ավելի եք ոնց որ տենց ինքներդ ձեզ ոգևորել եք, նստեք, նստեք, պարոն Քոչարյան, նստեք, նստեք, ասում եմ, նստեք եւ լսեք։ Ուրեմն սա ձեզ վերջին, վերջին նախազգուշացումն է, սուս մնա։ Լավ, լավ, լռի նստի տեղդ, պարոն Գալստյան։ Ասեցի լռիր եւ նստի տեղդ, պարոն, չէ, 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 Ժորժ ջան, դուք մի խառնվեք, դուք մի խառնվեք, դուք մի խառնվեք, նստեք։ Չէ, մի արձագանքեք, մի արձագանքեք, մի արձագանքեք, մի արձագանքեք, մի արձագանքեք, մի արձագանքեք, պարոն, մի արձագանքեք, մի արձագանքեք, նստեք, նստեք։ Վերջ, պարոն Գալստյան, շարունակեք։ Շնորհակալություն, շարունակեմ։ Ընդամենը պետք էր բոլորով ներկայանայինք, հարցը չզեկուցվողից դարձնենք զեկուցվող, քվեարկենք դեմ եւ չէր անցնի։ Լռություն, լռություն, լռություն։ Ես ինքս հենց հիմա տակություն ունեմ, բայց եկել եմ։ Դա մեկ։ Երկրորդը, եթե նկատեցիք, քվորումը 55 հոգի ա եղել, 9 հոգին ուր են, բոլորը հիվանդ են։ Լավ, ժողովուրդ։ Փառք ու պատիվ։ Այդքանը ընդամենը կարող եմ ասեմ։ Շնորհակալ եմ։ Ամեն մարդ ճիշտ կլի ինքը իրանից սկզբում պահանջի, հետո նոր ուրիշներից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։